Ողջույն Factor TV-ի հյուրը Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանն է վարձեց։ Պարոն Նավասարդյան, Ռուսաստանը Հայաստանում ունենալով 102-րդ ռազմաբազա հայ-ռուսական համատեղ զորախումբ հակաօդային պաշտպանություն ԱԴՑ-ի սահմանապահ զորքեր հայ-ադրբեջանական սահմանին դրված եւ Սյունիքում ռազմական հենակետեր չզսպեց Ադրբեջանի ագրեսիան եւ դա փաստ է անգամ գնահատական չտվեց։ Մակյան ընտանգության խորհրդում սեպտեմբերի 13-ի ագրեսիայից հետո եւ Լաչինի միջանցքի հարցով ըստ երևույթին ձախողեց հայտարարությունների ընդունումը, որոնք հայանպաստ են, բայց դրանով հանդերձ ծանր հռետորաբանությամբ Ռուսաստանը դժգոհում է, որ Հայաստանը գնացել է եւ Եվրամիության դիտորդները բերում ինչու։ Կարծում եմ դրա մասին արդեն բազմաթիվ հայտարարություններ կան տարբեր քաղաքական վերլուծաբաններից, դույն Ռուսաստանի քաղաքական գործիչներից, և շատ հստակ պատճառ են բերում, որ դա նշանակում է, որ Հայաստանը մասնակցում է այն գործողություններին, որոնք նպաստում են Ռուսաստանին Հարավային Կովկասից դուրս բերելուն։ Դա իրոք այդպես է, այսինքն որքանով ակտիվանա արևմուտք Հարավային Կովկասում, այդքան Ռուսաստանի դիրքերը այսօր այստեղ թուլանալու են, այսինքն Ռուսաստանի տեսակետից հասկանալի է դժգոհությունը, բայց կարծում եմ նաև հասկանալի են Հայաստանի քայլերը, որը պետք է մտածի իր անվտանգության մասին, և քանի որ Ռուսաստանը այլևս Հայաստանի և հայության անվտանգության երաշխավորը չէ, մեր պետությունը պարտավոր է, ոչ թե կարող է, այլ պարտավոր է ընտրել այլ եղանակներ իր խնդիրները լուծելու համար, եւ այստեղ ես ընդհանրապես կասեի, որ դիմելով տարբեր միջազգային կառույցներին, տարբեր երկրներին աջակցություն ստանալու համար, Հայաստանը չպետք է, ասենք, բացառի որոշակի Ռուսաստանի դերը։ Պարզապես մենք պետք է հստակ մեր Մոսկվայի գործընկերներին բացատրենք, որ հայ-ռուսական հարաբերությունները քաղաքական անվտանգության ոլորտում ունեն բազմաթիվ հիմքեր, և ձեր նշած ռեսուրսներն են ռազմական, և բավականին լուրջ պայմանագրային բազա, և Ռուսաստանի, ասենք, կարգավիճակը Երակողմ հայտարարությունում նոյեմբերին 2020 թվականի, այսինքն Ռուսաստանը ունի իր ձեռքում ամեն ինչ, որպեսզի իր պարտավորությունները Հայաստանի նկատմամբ կատարի, այսինքն մենք դրան չենք խանգարում, այսինքն Հայաստանը չի հրաժարվում Ռուսաստանի աջակցությունից, Ռուսաստանի դերից, նաև ՀԱՊԿ-ի դերից մեր խնդիրները անվտանգության ոլորտում լուծելու համար, բայց քանի որ դրանք բավարար չեն, Հայաստանը, նորից եմ կրկնում, պարտավոր է գտնել նաև այլ ընտրանքային հնարավորություններ։ Կարծում եք Մոսկվայում չեն հաշվարկել, որ իրենց անգործության հետևանքն է բերում այս պրոցեսին, որևէ մեկը չէր խանգարում, որ գնահատեն Ադրբեջանի ագրեսիան կամ շատ լավ գիտակցում են, եւ այն մարդիկ, որոնք իրենց կարող են թույլ տան քիչ թե շատ անկեղծ խոսել այդ թեմայով, օրինակ Կոնստանտին Զատուլինը, հա, այդ հերոստակամուրջի ժամանակ Իրանի հետ ինքը նշեց, որ այդ ամենի ինչ ինչ այսօր կա հայ-ռուսական հարաբերություններում, դա Ռուսաստանի կողմից իր պարտավորություններ չկատարելու հետևանքն է։ Այսինքն այդ գիտակցումը կա, և դժվար թե Ռուսաստանում գտնվեն շատ մարդիկ, որոնք այդքան քաջատեղյակ են ռուս-հայկական հարաբերություններից, որքան Զատուլինը։ Հիմա այդ հաղորդագրության մեջ ԵՄ-ը առաքելության մուտքը կարող է աշխարհակաղակական արտակատում բերել ռեգիոն և սրել առկա հակասությունները, ռուս խաղապարները ԼՂ-ում և սահմանապարները Հայաստանում կարձագանքեն ԵՄ-ը դիտորդների պահվածքին հաշվի առնելով իրավիճակի զարգացումը տեղում։ Սա սպառնալիք է, ինչ ակնարկ է, պարոն Նավասարդյան։ Սա շարունակությունն է այն քաղաքականության, որը լինելով անկարող բազմաթիվ խնդիրներ մեր տարածաշրջանում լուծելով, Ռուսաստանը կիրառում է Հայաստանի նկատմամբ, այսինքն սպառնալիք, որպեսզի ճնշման տակ Հայաստանը փաստորեն հրաժարվի այն քայլերից, որոնք բխում են իր շահերից և իր անվտանգության կարիքներից։ Մենք դրա ականատեսը մի քանի անգամ եղել ենք,
Եվ տեսել ենք, որ Հայաստանը փաստորեն ենթարկվում էր այդ ճնշմանը, ինչու չփորձել եւս մեկ անգամ։ Եվ ամենաթարմ օրինակը դա հոկտեմբերի 31-ի 2022 թվականի Սոչիի հանդիպումն է, երբ բավականին այդպես հետևողական քայլերից, որոնք ենթադրում էին Եվրամիության եւ ԱՄՆ-ի ակտիվությունը, նաեւ մեր տարածաշրջանում եւ մասնավորապես Հայաստանի անվտանգությունը ապահովելու ուղղությամբ, փաստորեն, ինչպես բլոթ խաղացողները ասում են, չախեց, հա, Սոչիի 31-ի հոկտեմբերի հանդիպումը, եւ փաստորեն հերթական անգամ Հայաստանը ցուցաբերեց ոչ հետևողական քաղաքականություն իր համար կարևորագույն հարցերում, հուսով եմ, որ այլևս այդ ճնշումները արդյունք չեն տալու։ Համադրքում ինչ որ ակտիվ գործողություններ ԵՄ դիտորդների դեմ հնարավոր են ռուսական սահմանապահների, ռուսական զորքի ձեռքով կամ այսպես հիբրիդային մեխանիզմներով, թե ամեն դեպքում նրանք կարող են հաշտ ու համերաշխ գոյակցել Հայաստանի տարածքում։ Ես կարծում եմ, որ հաշտ ու համերաշխ կարող են գործակցել ոչ միայն Ռուսաստանի եղած ռեսուրսները այս տարածաշրջանում, այլ նաև այն առաքելությունը, որը ՀԱՊԿ-ը պատրաստվում է կամ առաջարկում է ուղարկել տարածաշրջան, բայց դա արդեն կախված է Հայաստանի իշխանություններից, ինչպիսի ռեժիմ, ինչպիսի աշխատանքի կանոններ կհաստատվեն այդ առաքելության համար։ Ինչ վերաբերում է եվրոպական դիտորդներին, ապա դրա հետ կապված կան բավականին հստակ պայմանավորվածություններ եւ մանդատի եւ գործնական բովանդակության շրջանակների վերաբերյալ։ Եթե նման հստակ պայմանավորվածություններ, որոնք նաեւ ապահոված լինեն Հայաստանի պետության կողմից, կիրառվեն, ապա ես չեմ բացառում, որ այդ համագործակցությունը կարող է լինել, բայց Հայաստանը պետք է գիտակցի, որ դա իր պարտավորությունն է, դա իր առաքելությունն է ապահովել այդ ներդաշնակ գործողությունը, ոչ եվրոպացիներին, ոչ ռուսաստանցիներին։ Եթե Հայաստանը զգում է, որ չի կարող դա ապահովել, ուրեմն պիտի հնարավորինս հրաժարվի որևէ համատեղ, ոչ թե համատեղ, այլ զուգահեռ առաքելություններից, Ռուսաստանից եւ արևմուտքից։ Բայց որ ռիսկերը կան, ամեն դեպքում պարզ է, որտեվ եվրոպական դիտորդների եւ բազմաթիվ այլ քայլերի, որը մենք տեսնում ենք արևմուտքի կողմից, այդ ամեն ինչից դժգոհ է ոչ միայն Ռուսաստանը, դրանից դժգոհ է նաեւ Ադրբեջանը, որտեվ ինչպես մենք տեսել ենք վերջի տարիների ընթացքում, Ադրբեջանը շատ ավելի հեշտ լեզու է գտնում իր շահերը իրացնելու համար Ռուսաստանի հետ, որտեվ այնտեղ այդպես խորհրդապահական գաղտնի ստվերային պայմանավորվածությունները ավելի հեշտ են, քան եվրոպացիների եւ ամերիկացիների հետ, որոնք քիչ թե շատ գոնե հետևում են որոշակի ստանդարտներին, որոշակի սկզբունքներին միջազգային հարաբերություններում։ Ռուսաստանի համար այդ ստանդարտները, կանոնները գոյություն չունեն։ Այնպես որ եթե դու ունես ռեսուրս, եթե դու ունես Ռուսաստանին առաջարկելու բան, Ռուսաստանը կարող է խախտել ցանկացած սկզբունք։ Եվ դա ձեռնտու է Ադրբեջանին, հաշվի առնելով ինչպիսի առավելություն այսօր Ադրբեջանը ունի Հայաստանի նկատմամբ։ Դրանից դժգոհ է Իրանը, բնականաբար, եւ այստեղ իհարկե պետք է շատ լուրջ դիվանագիտական բացատրական աշխատանք կատարվի նաեւ Իրանի համար, որտեղ մեր անմիջական հարևանն է եւ ամեն դեպքում այն երկիրն է, որը միանշանակ հանդես է գալիս յոկուտ Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման։ Իսկ ԵՄ դիտորդները կարծես թե նաև այդ առաքելություն ունեն սահմանի անխախտելու։ Այսինքն այդ առումով շատ լուրջ դիվանագիտական աշխատանք Իրանի հետ երկխոսություն անհրաժեշտ է, եւ այստեղ տարբերությունը Իրանի եւ Ռուսաստանի այն է, որ Ռուսաստանին Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք չէ որպես սկզբունք, հա, Ռուսաստանին պետք է այստեղ ներկայություն, թե ինչ տարածքում Ռուսաստանը ներկայ կլինի, լինի դա Արցախը, թե Հայաստանը, այդքան էլ կարևոր չէ։ Նույնիսկ հաշվի առնելով, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը կարողանում են պայմանավորվել, որ այն տարածքները, որոնց վրա աչք ունի Ադրբեջանը, կարող են վերահսկողության տակ լինել ռուսական ՖՍԲ-ի կողմից, ես առաջին հերթին Մեղրիի ճանապարհը նկատի ունեմ, դա նշանակում է, որ Ադրբեջանը հույսեր ունի, որ եթե այսօր այդ տարածքները Ռուսաստանի հսկողության տակ լինեն, ինչպես դա եղավ 2020 թվականի նոյեմբերին Արցախի հետ կապված, հա, վաղ թե ուշ դա անցնելու է
Ադրբեջանը թուրքական վերահսկողության տակ է։ Այսինքն այդպիսի այդպիսի հետևանքներ, այո, այդպիսի հետևանքներ շատ հնարավոր են, մանավանդ հաշվի առնելով Ռուսաստանի աշխարհակահայական խնդիրները, որոնց ինքը բախվել է Ուկրաինայում պատերազմի արդյունքում, մինչև այդ էլ, բայց Ուկրաինայի պատերազմը առավել մեծ նշանակություն ունի։ Դրանից դժգոհ է Թուրքիան, որը նույնպես գերադասում է, որպեսզի այս տարածաշրջանում այս փուլում գոնե, ինքը համագործակցի Ռուսաստանի հետ, այլ ոչ թե ինչպես տարիներ առաջ եղել է արևմուտքի ներկայացուցիչ այստեղ, եւ շատերը ով ասում են, որ Թուրքիան արևմուտքի ներկայացուցիչ չէ ամեն պարագայում, ոչ, ոչ ամեն պարագայում, դա կախված է նաեւ Թուրքիայի քաղաքականությունից, արտաքին քաղաքականությունից, եւ այսօրվա Թուրքիայի արտաքին քաղաքականությունը բոլորովին չի նշանակում կամ չի դրանից չի հետևում, որ Թուրքիան կարող է լինել արևմուտքի ներկայացուցիչ այստեղ, եւ մենք դեռ 2 տարի առաջ տեսնում էինք, ինչպես Հարավային Կովկասի հետ կապերը արևմուտքը փորձում էր իրականացնել արդեն Սևծովյան այլ երկրների միջոցով, ինչպիսին է Ռումինիան կամ Բուլղարիան, հա։ Այսինքն այդ բոլոր պլանները, որոնք վերջնական տեսք չեն ստացել, բայց քննարկվում են եւ տարբեր այստեղ հեռանկարներ եւ զարգացումներ կարող են լինել, եւ բնականաբար այստեղ նաեւ որպիսի մեզ համար ձեռնտու ռազմավարությունը կիրառվի, նաեւ մեծ դեր կարող է ունենալ Հայաստանի հստակ արտաքին քաղաքականությունը, որը բացակայում էր, բայց հուսով ենք, որ խելք ենք սովորել։ Լավ կլիներ, եթե իրականության մեջ դա տեսնենք։ Իսկ ինչքանով է հավանական, որ փորձ արվի նաև այս Եվրոպական Միության ներկայությունը, լավ, արևմուտքի ներկայությունը Հայաստանում, հա, անվտանգային բաղադրիչի ներառմամբ փորձ արվի ապա լեգիտիմացվել, հա, չգիտեմ, Ադրբեջանի կողմից կամ Ռուսաստանի կողմից, որը այսպես բաց ձևով դժգոհում է, էլի կրակեն եւ ասեն, տեսեք, ԵՄ-ը դիտորդներ բերեցիք, ոչ մի օգուտ չկա, Ալիևը էլի իրեն այդպես է պատմում, թե ամեն դեպքում ԵՄ-ն կամ արևմուտքը այն ուժն է, որ Ալիևը մի քիչ ավելի երկար կմտածի։ Ամեն դեպքում, գիտեք, արտաքին քաղաքականության մեջ ցանկացած երկրի եւ Ադրբեջանը բացառություն չի, ոչ միայն առկա հնարավորությունները եւ ռեսուրսներն են հիմք ծառայում, այլ նաեւ աշխատում է բլեֆը։ Այսինքն որոշ չափով այն, չգիտեմ, սպառնալիքների կամ շխրով ձայնով հնչող հայտարարությունների այնտեղ կա բլեֆի բաղադրիչ ամեն դեպքում, եւ պետք է կարողանալ հաշվարկել, թե այդ բլեֆի տոկոսը ինչքան է։ Ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ այն հարաբերություններում, որ այսօր պետք է որ ձևավորվեն ամեն դեպքում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հակամարտությունը հաղթահարելու համար, ցանկալի է, որ երկու կողմերն էլ ունենան քարտեր, հաղթակ կոզիրներ, հա, հաղթակարտեր, եթե շարունակում ենք, հա, եւ քանի որ Ադրբեջանը բազմաթիվ այդպիսի հաղթակարտեր ունի, հաղթակարտեր, հանրարեշտ է, որ դա ունենա նաեւ Հայաստանը, եւ ես կարծում եմ այն քայլերը, որոնք իրականացվում են Եվրամիության եւ ԱՄՆ-ի հետ համագործակցությամբ, հենց այդպիսի առավելություն տալիս են Հայաստանին, որտեղ եթե ասենք որևէ ժամանակ, իսկ դա գալու է, մենք չենք կարող խուսափել հակամարտության լուծման առումով ամիջական հայ-ադրբեջանական բանակցությունների, հա, որքան էլ հարթակ տրամադրեն այլ միջազգային խաղացողներ, ամեն մեկը իր ձեռքում ունի ինչ-որ բան, չէ, եւ եթե մեկը գիտի, որ հաղթակարտը թղթերը միայն իր ձեռքում է, պարզ է, որ ինքը վստահ է հաղթանակին, ազիճող է լինելու։ Եվ ես նաև ուշադրություն կդարձնեի եւս մեկ իրադարձության վրա, որը իմ հետևելով շատ քիչ անդրադարձ է ստանում լրատվամիջոցներում, դա հունվարի 26-ին կայացած առաջին երկխոսություններ Եվրամիության եւ Հայաստանի միջեւ քաղաքականության եւ անվտանգության ոլորտում համագործակցության առումով։ Դա շատ լուրջ քայլ է, ես պետք է ասեմ, դա իհարկե ընդամենը մտադրություն է, ընդամենը օրակարգ է ձևավորվող, այլ ոչ թե համաձայնագիր կամ հայտարություն պաշտոնական, բայց իր բովանդակությամբ այդ երկխոսությունը, ես կասեի, քաղաքական եւ անվտանգության ոլորտների համար նույնիսկ ավել է,
Can ասենք կարող էր լինել, եթե Հայաստանը ստորագրեր 2017 կամ նախա ստորագրեր 2013 թվականին ասոցացման համաձայնագիրը Եվրոմիջավայր, որտեղ ի տարբերություն Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի, Հայաստանի տեքստը ասոցացման համաձայնագրի համարյա անվտանգության հետ կապված բաղադրիչ չուներ. Եվ հիմա փաստորեն Եվրամիության եւ Հայաստանի միջև այդ օրակարգը սկսում է ձևավորվել. Եվ դա շատ կարևոր զարգացում է, որը նույնպես լրացուցիչ կոզիր Հայաստանի ձեռքում տալիս է օգտագործելու դեպքում։ Այո, պարոն Ավասարդյան, եկեք օբյեկտիվորեն ճշտենք մեր հեռուստադիտողի համար, ինչ սпасել եվրամիության դիտորդներից, որովհետև մի դեպքում դելի ծայրահեղ մեկնաբանությունների դաշտում նրանք փրկիչները եւ բոլոր հարցեր լուծող, այլևս վերջ Ադրբեջանը պարտված է եւ այլ, մյուս դեպքում էլ ովքեր են այդ 100 անզեն դիտորդները Ադրբեջանը կարող է սադրանքով անցնել նրանց վրայով չտեսնելու տալ եւ ընդհանրապես գազային գործար գոյություն ունի Ադրբեջանի Եմայի միջև, Եմեն ինչքան էլ գա Հայաստանի իր առաքելությամբ, միևնույնն է, այսպես ճնշման տակ է լինելու Ադրբեջան։ Սրանք այդ թեզերը եւ հակաթեզերն են, հա, բայց ո՞րն է այդ օբյեկտիվ սпасելիքը Եմը դիտորդներից։ Եթե ընդհանուր ձևակերպմամբ ներկայացնենք, ապա դա լրացուցիչ զսպող հանգամանք գործոն է, բայց ոչ երբևէ երաշխիք։ Այսինքն պարզ է, որ եթե Ադրբեջանը իր շահերից ելնելով գտնի, որ պետք է գնա հերթական էսկալացիայի, կարող է գնալ։ Այսինքն հիմնական դերակատարությունը դա, որ միգուցե ավել եւս 1 րոպե ավել կմտածի Ադրբեջանը նման քայլի դիմելու, եւ երկրորդը, որ այդ դիտորդները ի վերջո կամ պարբերաբար ներկայացնելու են զեկույցներ, թե ինչ է կատարվում սահմանում, իրոք խախտվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, թե ոչ, եւ այդ ամբողջ թեկությունները կուտակվելու են ի վերջո նրա այդ մեկտեղ, ինչ տեղի ունենում Հաագայում, հա, ՄԱԿ-ի միջազգային դատարանում կապված Արցախի հումանիտար խնդիրների հետ։ Այսինքն այդ բոլոր թեկությունները, այդ բոլոր եզրակացությունները, որոնք կատարվում են միջազգային կառույցների կողմից, կուտակվում են միտեղ եւ ի վերջո ազդելու են նրա վրա, թե ինչպիսի քայլեր է ձեռնարկելու Արևմուտքը Ադրբեջանի նկատմամբ կամ ընդհանրապես Հայաստանի անվտանգությունը ապահովելու համար։ Ես այսօր նկատել եմ, որ բավականին դժգոհություններ կան հայաստանյան հանրության շրջանում, որ Բորելը հայտարել է, որ Ադրբեջանի նկատմամբ պայմանագրի կիրառումը չի քննարկվում, բայց ինչի պիտի քննարկվի, եթե դեռ տեղեկություններ չեն հավաքվել։ Տեղեկություններ կա դեռևս ապաջամիջոցներ։ Այն հիմքը, որը կարող էր պատճառ դառնալ պատժամիջոցների համար, դեռ չկա։ Այսինքն նույնիսկ եթե բոլորը գիտեն ինչ է կատարվում, դա փաստագրված չէ։ Եվ փաստագրման գործընթացը, որին մասնակցում են նաև այս 100 դիտորդները, շատ կարևոր է։ Ես չեմ ասում, որ ի վերջո անպայման պատժամիջոցներ կկիրառվեն։ Բացի պատժամիջոցներին կան ավելի ցածր մակարդակի ազդեցության լծակներ, եւ դրանք բոլորը քիչ թե շատ դա կախված է նաև մեզանից, նպաստելու են Հայաստանի անվտանգությանը եւ նաեւ Արցախայության իրավունքների եւ անվտանգության պահպանմանը։ Ահա, շատ լավ։ Պարոն Ավասարդյան, ընդհանրապես երբ որ ռուսական ԱԳՆ-ն ասում է, որ Եմեն կարող է վնասել հայերի եւ ադրբեջանցների հիմնարար շահերին ռեգիոնում խաղ զարգացման վերադառնալու հարցով, ես ուղղակի հիշեցի, որ նրանք 30 տարուց ավելի ներգրավված են եղել Հայաստան-Ադրբեջան պրոցեսում եւ անգամ տարիներ եղել են, երբ որ այսպես միազնյա մոդերատորի դեր են ստանձնել, նաեւ այդպիսի գնահատականներ են հնչում, որ Արևմուտքի ինչ-որ իմաստով զիջել է Ռուսաստանին, առաջնահերթ դերը, իհարկե Մինսկի խմբում համաձայնացվում են այդ առաջարկները, բայց ամեն դեպքում տրված այդ առաջնահերթությունը Մոսկվային։ Այ եկեք այս գնահատականը տանք, որպեսզի հետագա այսպես արձանագրումները ճիշտ հիմքի վրա լինեն։ Նրանց պլանների մեջ մտնում է Հայաստան-Ադրբեջան հաշտեցումը, թե չի մտնում։ Եթե չի մտնում,
նրանք հազար ու մի ձևերով կարող են, այսպես ասենք, արգելափակել, մեզ դժգոհել, Ադրբեջանին պաշտպանել կամ միջանցք պահանջել, ինչպես ռուսական ԱԴՑ-ներ նամակով դիմել Հայաստանի կառավարությանը եւ ասել՝ տարածտվեք Արաքսի երկայնքով այդ ճանապարհի շուրջ պատ կառուցենք, հետո մերժվել, հետո Ադրբեջանը հարձակվել, կարող եմ անձի այսպես շարունակել։ Որն է Մոսկվայի հայացքը Հայաստան-Ադրբեջան դիրույթի։ Ես այստեղ երևի պետք է մասամ հեղինակային իրավունք խախտեմ, ինչու մասամ, որտեւ չգիտեմ հեղինակով է։ Ասենք կարող է գուշակել։ Այսինքն ֆոլկլոր է միգուցե, իսկ ֆոլկլորում, ինչպես գիտեք, հեղինակային իրավունք չի գործում։ Այդպիսի բանաձև կա, կես կատակ միգուցե, բայց նաև լրջության բաղադրիչ կա այնտեղ, որ Հայաստան-Ադրբեջան հակամարտությունում Ռուսաստանը աջակցում է ոչ Հայաստանին եւ ոչ էլ Ադրբեջանին, այլ հենց հակամարտությանը։ Այսինքն հակամարտության արկայությունը ձեռնտու է Ռուսաստանին իր ներկայությունը, իր ազդեցությունը Հարավային Կովկասում պահպանելու համար։ Դա բխում է նրանից, որ այլ բան Ռուսաստանը, քան հաշտարարի կարգավիճակ չի կարող առաջարկել, և տնտեսական, և չգիտեմ, քաղաքական, և ցանկացած այլ գրավիչ առաջարկներով արևմուտքը ունի մեծ առավելություն Ռուսաստանի նկատմամբ։ Գոնե այնպիսի երկրների համար, ինչպիսին Հայաստանն ու Վրաստանն են, որոնք ձգտում են դառնալ ժողովրդավարական երկիր և եվրոպական, ասենք, քաղաքակրթության մաս։ Ադրբեջանի մասին թող ադրբեջանցիները արտահայտեն, այնտեղ տարբեր կարծիքներ կան այդ առումով։ Երբ Ռուսաստանը բավարար ռեսուրս ունի, որպեսզի այդ հակամարտության արկայության պայմաններում ամեն դեպքում լինի խաղաղություն եւ ավանդագություն, միգուցե դա ընդունելի էր Հայաստանի համար 94 թվականից հետո, որտեվ եկեք անկեղծ լինենք, որոշ ժամանակ անց պատերազմից հետո Հայաստանը համակերպվել էր նրա հետ, որ չլուծված հակամարտությունը եւ դրա արդյունքում ձեռնարկված ստատուս կուն ձեռնտու է մեզ։ Ես դրա կողմնակիցը չեմ, ես եւ միշտ համարել եմ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է իրար հետ ամեն դեպքում լեզու գտնեն եւ ինչ որ խնդիր ինչ որ ձեւով լուծեն, որտեւ հակառակ դեպքում զարգացման հեռանկարները Հայաստանի համար շատ սահմանափակ կլինեն։ Եվ մենք տեսել ենք, ինչպիսի սահմանափակումներ են եղել եւ այլ աշխարհի այլ խաղացողների հետ հարաբերություններ ձևավորելու, եւ ինձ համար ամենացավալի իրադարձություն 2013 թվականի մեր շրջադարձն էր Եվրամիության հեծասուսեսվան համաձայնագրի ստորագրման առումով։ Այսինքն մեծ խնդիրներ էր առաջանում, բայց ընդունելի էր Հայաստանի քաղաքական վերնախավի բավականին մեծ մասի համար։ Այսօր փաստորեն աջակցելով հակամարտությանը, Ռուսաստանը չի կարող ապահովել խաղ եւ անվտանգ կյանք հայերիս համար։ Ուրեմն իր մոտեցումը այստեղի խնդիրների մեզ համար այլևս ընդունելի չէ։ Եվ այո, ես համաձայն եմ, որ ունենալով հսկայական հնարավորություններ եւ մոտավորապես 2010-2011 թվականից սկսած ստանալով մենաշնորը, նույնիսկ լինելով Մինսկի խմբի անդամ, շարունակելով լինել Մինսկի խմբը, Ռուսաստանը ստացել էր մենաշնորը այստեղ կոնֆլիկտը, հակամարտությունը կառավարելու առումով, բայց չի կարողացել այդ շանսը օգտագործել։ Պես որ հիմա ակնհայտ է, որ անհրաժեշտ է, որպեսզի արևմուտքը այստեղ ներկա լինի եւ մեր դիվանագիտությունը ի տարբերություն Ադրբեջանի արտաքին քաղաքականությունից պետք է դրան հնարավորինս նպաստի։ Իսկ Մոսկվան արդյոք ԵՄ-ի գալը եւ ավելի ակտիվացումը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման իմաստով նաեւ Միացյալ Նահանգների կարող է դիտարկել նաեւ Եգիպտոսի 70-80-ականների փորձի կրկնություն, երբ որ նրանց նախագահ Սադաթը, չէ, Իսրայելի հետ գնաց այդ Քեմփ Դեվիդի համաձայնությանը, նրան հետո սպանեցին, բայց ամեն դեպքում դա տեղի ունեցավ նաև ԽՍՀՄ-ից դեպի արևմուտք ԱՄՆ-թեքում որպես Եգիպտոսի վեկտորի, մեկնաբանային որպես վեկտորի փոփոխություն եւ դե իհարկե պատահական չեն այդ զուգահեռները, որոնք անցկացվում են Քեմփ Դեվիդի, Դեյտոնի հետ, անկախ նրանից, որ տարբեր հաջողություններ ունեին այդ համաձայնությունները, բայց ի վերջո դա բերեց նրան, որ եւ Եգիպտոսը,
եւ ընդհանրապես մերձավոր արևելքի որոշ երկրներ եւ Բալկանները ի վերջո կամաց-կամաց թեքվեցին դեպի արևմուտք եւ այսօր նույնիսկ վերջի այսպես հենարանը Ռուսաստանի Սերբիան Պաստորեն ճանաչում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, չի ընդունում Ղրիմը որպես Ռուսաստանի մաս եւ այլն եւ այլն, այսինքն դա միգուցե շատ դանդաղ, բայց առանց այլընտրանքների կարծես թե գործընթաց է։ Անխուսափելի է Հայաստանի դեպքում։ Հայաստանի դեպքում անխուսափելի է, եթե Հայաստանը շատ այսպես որակյալ և հետևական քաղաքականություն իրականացնի եւ այստեղ բացի ամեն ինչից, բացի խոշոր աշխարհակահաղական զարգացումներից, մեզ համար սկզբունքային կարևորություն ունի Վրաստանի հետ հարաբերությունները եւ ասենք այն հեռանկարը, որ կա այսօր սահմանը հատելու ներքին փաստաթղթերով, ID-ներով, դա շատ լուրջ առաջընթաց է եւ ես կարծում եմ, որ այդ որոշումը Հայաստանը եւ Վրաստանը ընդունել են նաեւ որոշակի հուշումների արդյունքում, որոնք հասնում են այստեղ Եվրամիությունից, որ մենք ձեզ երկուսիդ ենք համարում որպես հեռանկարային գործընկերներ այստեղ, Վրաստանը իհարկե մի քանի քայլ առաջ է և հուսով եմ արդեն այս տարի տեխնացուի կարգավիճակը կստանա Եվրամիության անդամության, բայց վերջին իրադարձությունները եւ այն երկխոսությունը քաղաքական եւ անվտանգության հարցերով Եվրամիության հետ խոսում են նրա մասին, որ Հայաստանը հնարավորություն է ստանում այդ տարբերությունը կրճատել Վրաստանի հետ եւ այստեղ տարբեր եւ քաղաքական եւ միգուցե մեր քաղաքացիների համար անհատական առավելությունների խոստում կա, ես նկատի ունեմ եւ վիզաների ազատականացում, որտեւ այդ օրակարգի մեջ այն միանշանակ մտնում է։ Իսկ դուք ինչ հեռանկար եք գծագրում ռուսական տիրույթում հավանական, ասես, բանակցությունների, պարոն Ավասարդյան, մենք գիտենք, որ Հայաստանի իշխանությունները կարծես թե մտադիր չեն գնալ Մոսկվա եւ օրինակ Լաչինի հարցով բանակցել բացման հարցով, ասում են, դե նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ պարզ գրված է, ով է պատասխանատու եւ պետք է իրենք կողմնորոշվեն եւ չեն ուզում կասկածի տակ դնել նոյեմբերի 9-ը։ Դուք այդ հեռանկարը ինչպես եք գնահատում։ Ես ինքս ինձ կրկնեմ եւ մանավանդ երևի ոչ բոլոր հեռուստադիտողները իմ այդ կարծիքից տեղյակ են, ես համարում եմ, որ Հայաստանը այլևս չպետք է մասնակցի որևէ փաստաթղթերի ստորագրմանը կամ հայտարարությունների ընդունմանը Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան ձևաչափով։ Քանի որ այդ ձևաչափը ապացուցել է, որ այնտեղ համաձայնության գալիս են Ռուսաստանը եւ Ադրբեջանը, Թուրքիայի այդպես ծվերային մասնակցությամբ, իսկ Հայաստանին ուղղակի ասում են, դե ձեր հարցերը մենք ռուսները ասենք, ասում են ձեր հարցերը մենք կմտածենք, ասենք մեր պայմանավորվածությունների շրջանակներում Ադրբեջանի հենք, մենք ձեզ էլ նկատի ունենք, բայց փաստորեն երևում է, որ այդպես չէ, որ հեշտությամբ զիջում են ռուսները այն պարտավորությունները, որոնք վերցրել են Հայաստանի նկատմամբ։ Ուրեմն, եթե Ռուսաստանը եւ Ադրբեջանը պայմանավորվելու բաներ ունեն, թող երկուսով պայմանավորենք, մենք հերվից կնայենք, եթե համաձայնելու բան լինի, կհամաձայնենք, եթե ոչ, ապա մենք կփնտրենք այդ նույն հարցերի լուծման այլ եղանակներ, դա չի նշանակում, որ պետք է դեմարշներ անել Ռուսաստանի նկատմամբ, ես դեմ եմ ընդհանրապես դեմարշի քաղաքականության, առանց եթե խոսքը գնում է տարածքում գետնի վրա այնպիսի ներկայություն ունեցող երկրի մասին, ինչպիսին Ռուսաստանն է, այսինքն կարևոր թեման, հա, խոսակցություն։ Այո, կարևոր է, որ մենք բովանդակության մեջ շատ հստակ լինենք, Ռուսաստանին պարզ շիտակ բացատրենք, թե ինչու մենք չենք գնում լրացուցիչ քայլերի, ասենք այն ինչ որ արդեն ստորագրել ենք, այն ինչ որ արդեն հայտարել ենք, կատարեք, եթե կարող եք, մենք ձեզ չենք խանգարում, նույնիսկ կողջունենք, եթե դուք ձեր, ասենք, երաշխավորի կամ չգիտեմ միջնորդի վերցրած պարտավորությունները կատարեք, մենք ավել ակնկալիք ձեզանից չունենք, գոնե նա կատարեք,
ուրիշ բան, ուրիշ փաստաթուղթ, մենք ոչ բանակցում ենք, ոչ էլ ստորագրելու ենք, բայց նորից եմ կրկնում, դա պետք է լինի հանգիստ դիվանագիտական մտորդում, նույնիսկ գործընկերային մտորդում, և դեմարշներ, ինչպիսին ասենք նույն Զատուլինի պերսոնա նոն գրատը ճանաչելը, ես ավելորդ եմ համարում, որտեվ մենք շատ ավ հասկանում ենք, որ Ռուսաստանի քաղաքական գործիչները, քաղաքագետները ամեն դեպքում ելնում են իրենց երկրի շահերից, բայց եթե նրանց մեջ կան մարդիկ, որոնք հասկանում են իրական պրոբլեմները, այդ մարդկանց պետք է կարողանալ գնահատել։ Իսկ ռազմական շանտաժով ճնշելու գործիքը այդ կողմերը գործի չեն դնի, որ Երևանը ասի, որ սիրելիներ, ես գալցեմ ձեզ հետ, բան են պայմանավորվում, դուք չեք կատարում։ Տեսականորեն այդ հնարավորությունը կա, բայց ինչ է շահելու դրանից Ռուսաստանը։ Ոչ մի բան, ընդհանրապես թույլատրելու է իր առանց դրան էլ թույլ դիրքերը տարածաշրջանում և Ադրբեջանի և Թուրքիայի հետ հարաբերություններում։ Որքան էլ լեզու գտած լինի Ադրբեջանի և Թուրքիայի հետ, նրանք ամեն դեպքում մրցակից են մնում, և ցանկացած քայլ, որ Ռուսաստանը պրակտիկորեն կկիրառի Հայաստանի դեմ, միայն թույլատրելու է Ադրբեջանի և Թուրքիայի հետ Ռուսաստանի դիրքը։ Այնպես որ ռիսկը կա, որտեվ ոչ միշտ մենք Մոսկվայից տեսնում ենք իրացիոնալ գործողություններ, բայց գիտեք, իրացիոնալ գործողությունները հաշվարկել ընդհանրապես հնարավոր չի, հենց այն պատճառով, որ իրենք իրացիոնալ են։ Եվ դրանց տրվելով կարելի է միշտ զիջել, անընդհատ զիջելու ես, կարող է այսպիսի աբսուրդ բան կատարվի, կարող է։ Լավ, հիմա Հայաստանը, ես արդեն 20 տարի ասում եմ, որ Հայաստանը այն վիճակում չի, որ կարողանա ապրել առանց ռիսկերի։ Մենք այն երկիրն ենք, որը միշտ ռիսկի տակ է, ուրեմն այդ ռիսկերը հաշվի առնելով պետք է գնալ այն ճանապարհով, որը խոստումնալից է, որը ինչ-որ հեռանկարներ է պահանակում իր մեջ։ Իսկ ինչ է մնում անելու Հայաստանի, երբ որ հարևան պետության ղեկավարը 2025 թիվը վերջնաժամկետ է նշում որպես ադրբեջանցիների մնալու, 23 թիվը որպես պայմանագիր կնքելու հնարավորություն, և ասում ռիսկերը կմեծանա, եթե դա չոնեք։ Այդ դա շատ կարևոր և հետարքիր պահ է, և ես կուզենայի կոնկրետացնել, որտեվ շատ են հարցերը, որոնք կապված են այդ 23, 25 թվերի հետ, ես կկոնկրետացնեմ այսօր ամենաարդիական խնդրի հետ կապված, Լաչինի միջանցք։ Մենք այսօր լավագույն դեպքում կարող ենք հասնել նրան, որ ավելի բաց լինի միջանցքը, քան բաց է հիմա։ Այսինքն, բերել այն նույն ռեժիմի, ինչ գործում էր, ասենք, մեկ տարի առաջ, դա անհնարին է, Ադրբեջանը դա թույլ չի տալու, և դա ինչ-որտեղ մեր մեղքով է, որտեվ մենք շրջանցող ճանապարհը չենք կառուցել, հիմա արդեն երևի դրա մասին նույնիսկ դժվար է խոսել, որտեվ արդեն Ադրբեջանի շահերից չի բխում, եթե լիներ շրջանցող ճանապարհը, ապա տեխնիկապես Շուշից այդ էկոակտիվիստների ճակերտներում ներկայությունը շատ ավելի դժվար կլիներ, հա, և այդ գործիքը Ադրբեջանը, շատ խորամանկ գործիքը չէր կարողանալու կիրառի, պետք է ավելի ինչ-որ հետարքիր բաներ մտածել, ֆանտազիաներ աշխատացներ։ Մենք, երբ սկսվել է շրջափակումը, չեն կարել ոչ մի բան, որպեսզի հայաստանյան լրագրողները, հայաստանյան էկոլոգները, հայաստանյան քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները կարողանային այնտեղ գնային, մենք փաստորեն նպաստում էինք ինչ որտեղ, որպեսզի մեր ներկայացուցիչները չկարողանան այնտեղ գնան իրենց գործընկերների հետ ադրբեջանցի, հանդիպեն և մի հետ խոսեն, հասկանային ով ով է այնտեղ, իրոք էկոլոգ է, թե ոչ, որտեվ երկար ժամանակների ընթացքում, երբ տարածաշրջանային համագործակցություն դեռ կար, մեր էկոլոգները բոլոր ադրբեջանցի էկոլոգներին ճանաչում են, ինչպես նաև իրավապաշտպանները ճանաչում են իրավապաշտպաններին, լրագրողները ճանաչում են լրագրողներին։ Դեք աղավնի սպանողային կնոջ ինչ որ մեկը ճանաչում։ Այո, ինչ է ասածս, եթե մենք ընդհանրապես հույս դնենք, որ ինչ-որ ճնշումների տակ Ադրբեջանը մասամբ բացի, հա, այդ միջանցքը, ամեն դեպքում այդ բացելը կլինի ռուս հաղապաղների մասնակցությամբ, իրենց որոշակի գործառույթների արկայությամբ, բայց այդ գործառույթը, ըստ երևույթի, վերջանալու է
Da, în așa cum au rusnele camac, camac, sunt irele havachel. Hai, te vezi, în ce închei stari avel, mă nu, țahsera nu mi-e valen, e valen, e pail, va ere rum, hantil nerunen, azor cherie et capvaț. Ef, menk kangnen, ca pe pacu arcev, ureman, ait mijanski, ceanapari, karkavijaki, regimi, harții masin, arten aisoș, petke hosel, aderbijani het, միջազգային միջնորդների մասնակցությամբ եւ այդ միջազգային միջնորդները կարող են լինել մենք դիմել ենք ՄԱԿ-ին, հա, որ հատուկ առաքելություն օգտագործեն իրավիճակը այնտեղ դիտարկելու համար, հուսով եմ Հաագայում անհրաժեշտ փաստաթուղթ կլինի, այդ բոլորը օգտագործելով պետք է միջազգային հսկողության տակ ինչ որ նոր ռեժիմ պայմանավորվել ադրբիջանցի հետ, թե ինչպես է աշխատելու Հայաստանի եւ Արցախի միջև կապը։ Եթե մենք շարունակենք միայն գրոհել առանց երկխոսության մեջ մտնելու ցանկության եւ պատրաստակամության, նորից եմ կրկնում, մի պահ մենք հասնելու ենք նույն վիճակին, ինչ ասել ենք սեպտեմբերի 27-ին 2020 թվականին, երբ ստատուս կվո պահելով մենք ստացանք շատ վատ հետևանքներ։ Իսկ մենք կարծես թե մեր քաղաքականությունը տարբեր իշխանությունների Հայաստանի կարծես թե նա պահում ենք ստատուս կվոն, խախտվեց 2016 թվականին փաստորեն ստատուս կվոն, խախտվեց արդեն, օքեյ, այդ նոր ստատուս կվոն ավելի վատն է, բայց ամեն դեպքում դա պահենք, հետո սկսեցինք պահել, չգիտեմ, ամեն բոլոր ջանքերով 2020 թվականի նոյեմբերի 9-ի ստատուս կվոն պահպանվեց, ոչ, ուրեմն պետք է ամեն դեպքում խնդիրը լուծել սկզբունքորեն, որտեղ գնալով մեր ստատուս կվոն, մեր պատկերացրած ստատուս կվոն ավելի ու ավելի ոչ բարենպաստ է լինելու Հայաստանի համար։ Շնորհակալ եմ, պարոն Ավասարդյան։ Factor TV-ում հյուրընկալել են Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին։